Ինչ տեղի ունեցավ այսօր եւ դրա այսպես նախապատմությունից սկսենք։ Ամբողջ խնդիրը հարգելի հայրենակիցներ սկսվել է, այսինքն այն, որ այս օրերին պիտի այսպիսի էսկալացիա սկսվեր, արդեն պարզեր սրանից մոտ 1 շաբաթ առաջ։ Ես հիշում եք, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 7-ին հարցազրույց տվեց հանրային հեռուստատեսությանը եւ հայտարարեց, որ իրենք Ադրբեջանի հետ հիմա լարված քննարկումներ են անցկացնում, թե ինչպիսի ճանապարհ պիտի տան Ադրբեջանին, եւ մի քանի այսպես ասենք կոշտ հայտարարություններ արեց, որ Հայաստանը երբեք չի համաձայնի, հիշում եք իր բառերը, Հայաստանը երբեք չի համաձայնի միջանցքի կարգավիճակին, եւ որպեսի Հայաստանից կարողանան փոկել միջանցքի կարգավիճակ, իսկ ինքը այնքան շատ է սիրում իր երկիրը, այնքան նվիրված է, որ երբևէ չի համաձայնի, Ադրբեջանը փորձում է ճանապարհներ փակելով Հայաստանին պարտադրել։ Խոսքը ճանապարհներ փակելու մասին, ահա Գորիս Կապան ճանապարհի այս Որոտանի հատվածի եւ ավելի ներքև ճակատեն գնացող Կապանից ճակատեն գնացող հատվածի մասին է, որտեղ հիշում եք Ադրբեջանը դրեց մաքսակետեր, պարտադրելով, որ հայկական կողմը այդ ճանապարհներից օգտվելիս անպայման մաքսատուրք վճարի։ Հետո արդեն նոյեմբերի, իդեպ նույն օրը, նոյեմբերի 7-ին վարչապետը մի ակնարկ արեց, որ Ադրբեջանի հետ քննարկվում է մի քանի ճանապարհ, որպեսի Հայաստանը ճանապարհ տա Ադրբեջանին, շեշտում եմ, ճանապարհ անցնելու համար։ Դրանցից մեկը նշվեց, ահա այստեղ Ագարակով, Մեղրիով գնացող ճանապարհը, մյուս կարևոր ճանապարհի մասին, որից խոսեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Բջնակ Անգեղակոտ ճանապարհ հատվածի մասին էր։ Որպեսզի մենք լավ հասկանանք, թե դա ինչ էր նշանակում, առավել ևս ես պարբերաբար տեղեկություններ էի ստանում, որ մերոնք հայկական կողմը սկսել է կառուցել Անգեղակոթի ճանապարհը, որ տասնյակ տարիներ երբևէ չի վերանորոգվել, եւ իհարկե լավ է, որ սկսել է կառուցել։ Հիմա կհասնենք դրան, ամեն ինչի մասին հերթով։ Սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանը շարունակում է պնդել, շարունակում էր պնդել եւ հիմա էլ շարունակում է պնդել, որ Հայաստանը իրեն պետք է միջանցք տրամադրի, սուվերեն տարածքից առանձնացնի եւ Ադրբեջանին կամ Թուրքիային հանձնի Հայաստանի Հանրապետության սուվերենությանը պատկանող որոշակի ճանապարհ։ Եվ Ադրբեջանի հիմնական պնդումը ահա այս հատվածի համար է։ Եվ հիշում եք, դեռևս 2021 թվականի հուլիսի 22-ին ես մի տեսանյութ էի պատրաստել այն մասին, որ Ադրբեջանը 2019 թվականի հունիս, հուլիս, օգոստոս ամիսներին հիմնանորոգել, կառուցել է Նախիջևան-Բջնակ ճանապարհը, ահա սա։ Իհարկե մինչև ահա այս հատվածները Ադրբեջանը արդեն կառուցած ուներ, բայց այստեղից մինչև Բջնակ, մեր պատմական հայկական Նախիջևանին պատկանող Բջնակ, որ հիմա ադրբեջանցները կոչում են Բիչենեկ, այս ճանապարհը հողային գրունտային վիճակում էր։ 2019 թվականին Ադրբեջանը կառուցել է այդ ճանապարհը, եւ ահա այստեղ Նախիջևանի եւ Հայաստանի սահմանային կետից ընդամենը 340-370 մետր հեռավորության վրա մի շինություն է կառուցել, որը արբանյակային լուսանկարներով նայելիս շատ նման է մաքսակետի, մեքենաների կշերքի տեղով եւ այլն նմանատիպ։ Ինչու է 2019 թվականին Արցախյան պատերազմից ավելի քան 1 տարի առաջ Ադրբեջանը նման բան արել, եթե չգիտեր, որ 20 թվականին օրինակ ինքը պատերազմով հասնելու է նման հաջողության։ Ինչ եղավ հետո։ Հետո մենք ժամանակի ընթացքում, արդեն այս տարվա ընթացքում տեսանք նաև անընդհատ մարդկանց տրամադրել, անընդհատ խոսել միջանցքի մասին, խոսել ճանապարհի մասին, եւ ի վերջո հասավ նրան, որ իհարկե իշխանությունները ասում են, որ իրենք դեմ են միջանցք տրամադրելուն, բայց դե Ադրբեջանը իրենց պարտադրում է, Թուրքիան պարտադրում է, դե Ռուսաստանն էլ մեր ռազմավարական դաշնակիցն է, բայց իշխանությանը սպասարկող մի քանի քաղաքական ուժեր, մի քանի կառույցներ անընդհատ հայհոյում են ռուսներին, թե ամոթ ռուսներին, նրանք են սպիտակ թուրքերը, նրանք են ամեն ինչ անում։ Գուցե
Չեմ փորձում տվյալ դեպքում ռուսների պաշտպանը դառնալ։ Ահա այս ամբողջ տարածքում այժմ տեղակայված են ռուսներ։ Սիսիանում եւ մնացած հատվածներում բոլորս տեսնում ենք, բոլորս գիտենք, դա ես ռազմական գաղտնիք չեն բացահայտում։ Ռուսական ռազմակայաններ կան, ռուսական բազաներ կան, ինչպես օրինակ Գյումրիում։ Եվ ահա այս տարվա նոյեմբերի 15-ին, այսինքն 3, Ադրբեջանը ռազմական նոր էսկալացիա է սկսում, որին հայկական կողմը բավական ակտիվ պատասխանում է։ Եվ թշնամին նաև զոհեր ու վիրավորներ ու կորուստներ է ունենում։ Հետո արդեն ավելի ուշ ժամի մեզ տեղեկություն հասավ, որ հայկական կողմի այդ գործողությունը տեղի է ունեցել Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի անձամբ նրա հրահանգով, որ պետք է կոշտ պատասխանել թշնամուն։ Որից անմիջապես հետո մենք տեղեկանում ենք երեկոյան, որ աշխատանքից ազատվում է, իսկ ըստ իմ տեղեկությունների հրաժարականի դիմում է ներկայացնում Արշակ Կարապետյանը, եւ նրա փոխարեն նշանակվում է փոխվարչապետ, պատմության ուսուցիչ, բանակի հետ որևէ կապ չունեցող, ռազմական գիտելիքներ չունեցող Սուրեն Պապիկյանը։ Սա այն դեպքերից է, երբ դու չես կարող ասել, որ մարդը կարող է ընթացքում սովորել։ Բանակի մարդ պետք է լինի պաշտպանության նախարարը։ Եվ ահա ինչ տեղի ունեցավ դրան հաջորդող ժամերին, վարչապետը հայտարարեց, որ մենք գիտենք ինչ ենք անում եւ մենք գնում ենք կոնկրետ գործողությունների։ Ինչին հաջորդեց այն, ինչ այսօր տեղի է ունենում։ Բայց եկեք գործողությունները մի քիչ ավելի արագ ընթացք տան գործողություններին։ Սուրեն Պապիկյանը հայտնի է իր արևմտամետ կեցվածքով, Արշակ Կարապետյանը հայտնի է ռուսամետ կեցվածքով։ Աստիճանաբար բոլոր պոստերից հեռացվում են ռուսական կողմնորոշում ունեցող քաղաքական գործիչները, եւ իդեպ որոնք, ովքեր նշանակվում են նրանց փոխարեն, շարունակաբար հակառուսական գործողություններ են իրականացնում։ Եվ ահա անմիջապես հաջորդ օրը ադրբեջանական զինված ուժերը հարձակվում են մեր դիրքերի վրա։ Եվ ինչ է արվում։ Ժամը 14-ից ադրբեջանցներն սկսում են ինտենսիվ կրակել այս հատվածի վրա։ Սա մոտավորապես Ջերմուկից մինչև Իշխանասար այս հատվածն է։ Սա կարևոր է նշել, որ 26 կիլոմետր է ամբողջ, սա Հայաստանի Հանրապետության ամենանեղ հատվածն է, 26 կիլոմետր է, ահա այստեղից մինչև այստեղ։ Եվ մի քանի դիրքերում հանկարծ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ պարբերականը սկսում է անմիջապես տեղեկություններ հաղորդել, որ հայկական կողմը ունի ծանր կորուստներ, 10 զոհ, 6 գերեվարված, 2 մարտական դիրք։ Հիշեցնում եմ, ժամը 15-ից 13-ի դրությամբ է դա հայտարարել։ Այն դեպքում, երբ ռազմական գործողությունների ժամանակ ըստ ռազմական դրության մասին օրենքի, որոշումների, ինչպես կուզեք անվանեք, պետք է պարտավոր են լրատվամիջոցները հետևել միայն պաշտոնական տեղեկատվությանը։ Իսկ պաշտպանության նախարարությունը որևէ պաշտոնական տեղեկություն մեր զոհերի, գերիների մասին չուներ։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ վարչապետին սպասարկող լրատվամիջոցները անցան հանրությանը տերրորի, ահաբեկության ենթարկելու գործողությունների։ Որն է նպատակը։ Հետագա ժամերին իհարկե մենք տեսանք, որ այդ լրատվամիջոցները ավելի ու ավելի խորացրին հանրությանը ահաբեկելու, խուճապի մատնելու, վայ տեսեք, մենք այսքան զոհ ունենք, այս ունենք, այն ունենք, այսքան մենք կորուստներ ունենք։ Շատ վատ է, որ այդպիսի կորուստներ ունենք, եւ ցանկալի կլիներ, որ մենք ընդհանրապես որևէ զինվոր չկորցնեինք։ Բայց ինչու է Նիկոլ Փաշինյանը իր սպասարկող, իրեն սպասարկող լրատվամիջոցներով դիմում այսպիսի գործողությունների։ Նպատակը հետևյալն է։ Նպատակն է այսպիսի գործողություններով մարդկանց վախեցնելով մղել նրան, կներեք, մղել մի իրավիճակի, եւ հենց նոր այս պահին ես տեղեկություն ստացա, իդեպ կներեք, միջանկյալ նշեմ, Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը արդեն հայտարարել է, որ պատրաստ է Ադրբեջանի հետ սկսել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթաց։ Ասել է, թե Հայաստանը նահանջ է արել ամբողջ գործընթացից եւ պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Հասկանում եք, թե սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը փաստացի մեր հանրությանը
դնելով խոճապահար վիճակի մեջ ես սրա մասին էի խոսում։ Հենց սա էի ակնարկում նշում, որ Նիկոլ Փաշինյանը իրեն սպասարկող լրատվամիջոցներով հանրությանը անընդհատ խոճապի է մատնում, անընդհատ բերում հասցնում է մի իրավիճակի, որ հասարակությունն ինքը ասի. Տվեք ինչ ուզում է, արեք ինչ ուզում է, Ադրբեջանը ինչ ուզում է տվեք, ճանապար է ուզում, այս ճանապարն է ուզում, տվեք։ Սահմանազատում ու սահմանագծում է ուզում, տվեք։ Տվեք ինչ ուզում է, անգամ Արցախը տվեք Ադրբեջանին, միայն թե հանկարծ էլ երեխաները չզոհվեն։ Սա է Նիկոլ Փաշինյանի ուզածը եւ աստիճանաբար հասնում է, եթե հայ հասարակությունը ընդհանրապես շարունակելու է նմանատիպ, այսպես ասենք, չեզոք կամ ոչ ակտիվ, պասիվ կեցվածքով։ Եվ սրան զուգահեռ մենք տեսանք նաև Ռուսաստանի Դաշնության պահվածքը։ Անձամբ ինձ բավական զարմացրեց ռուսների պահվածքը, այդ խորհրդավոր լռությունը։ Ես կարծում եմ եւ կարծում էի, որ ռուսները պետք է շատ արագ արձագանքեն, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայ հանրության մեջ այսօրվա քաղաքական իշխանության անմիջական մասնակցությամբ գործողություններով տարվում է հակառուսական քարոշչություն, ռուսական կողմը գոնե պետք է մի քանի օթանավ օդ բարձրացներ, կործանիշ բարձրացներ վերև ցույց տալու համար, որ ռազմավարական դաշնակից է։ Ինչու դա չեղավ կամ ներքին կարգով ինչ է եղել, ես չեմ կարող ասել, որովհետև չգիտեմ, բայց կարծում եմ, որ տվյալ դեպքում ռուսական կողմը այնքան էլ ճիշտ չվարվեց կամ սխալ վարվեց։ Համենայն դեպս մենք տեսանք նաև, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունները, չսպասելով իր ռազմավարական դաշնակցից Ռուսաստանի կողմից որևէ գործողության, հենց անմիջապես ադրբեջանցների հարձակումից անմիջապես հետո անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարեց, որ իրենք պատրաստ են դիմել ՆԱՏՕ-ին, եթե Ռուսաստանը չօգնի, մյուս կողմից պատգամավորները ԿՊ-ի իրար հերթ չտալով սկսեցին դժգոհել, որ սա դավաճանություն է դաշնակցի կողմից, եւ այլն եւ այլն եւ այլն։ Սա կոնկրետ, վստահ եմ, սա լավ մտածված մանիպուլյացիոն քայլերի հաջորդականություն էր, նախ ձեզ հարգելի հայրենակիցներ, ահաբեկության ենթարկելու եւ ասելու, տեսեք, թե ինչքան զոհեր կարող ենք մենք տալ, եթե մենք չգնանք Ադրբեջանի նկատմամբ այս զիջումների, մենք էլ որպեսի խուսափենք զոհերից, ասում ենք, այո, տվեք, արեք ինչ ուզում եք, մյուս կողմից փորձ է արվում նաեւ կազմակերպել հակառուսական տրամադրությունների շարք, որպեսի, ահա այստեղ, որտեղ կուտակվել է ռուսական զորք, որը մեր սիրուն աչքերի համար չի անում, այլ անում է ինքը իր տարածաշրջանային շահերի համար, դուրս մղի ընդհանրապես այս տարածաշրջանից ռուսական զորքին, փոխարենը հասկանում ենք, որ այստեղ կարող են տեղակայվել օրինակ ՆԱՏՕ-ի զորքը։ Իսկ ՆԱՏՕ-ն ինչպես կարող է տեղակայվել այստեղ։ Մերոնք երբ ասում են, ով ֆրանսիական զորք, ով ամերիկյան զորք, ոչ մի ֆրանսիացի, ոչ մի ամերիկացի չի գա Հայաստանում տեղակայվելու, չի ապահովելու մեր եւ ձեր անվտանգությունը։ Ահա այն երկիրը, որը գալու է՝ Թուրքիա։ ՆԱՏՕ-ի դարպասը Թուրքիան է։ Եվ ՆԱՏՕ-ն այստեղ կմտնի բացառապես մի դեպքում, եթե թուրքական զորք մտնի։ Իսկ դուք պատրաստ եք արդյոք ՆԱՏՕ-ի զորքի մեջ թուրք զինվորականների տեսնել։ Այլ տարբերակ չկա, հավատացեք։ Ընդհանրապես ես շատ կուզեի, որ այստեղ ընդհանրապես որևէ ոչ ռուս լիներ, ինչպես 30 տարի շարունակ մենք ապրել ենք, ռուսները միայն ահա այս հատվածում են կանգնել եւ որևէ կապ չեն ունեցել Արցախի հետ։ Կարող էինք արդյոք մենք պահել Արցախը եւ գործարքի չգնալ Թշնամու հետ եւ չտալ Արցախի կարևորագույն տարածքները։ Կարող էինք, եթե գործարքի չգնայինք Թշնամու հետ։ Եվ ահա, սիրելի հայրենակիցներ, սա է մեր իրավիճակը։ Եվ ահա այս լարվածության ֆոնին, այն պարագայում, երբ Հայաստանի Հանրապետության քաղաքական իշխանությունը օգտագործում է ձեզ, մեզ բոլորիս, օգտագործում է իր շահերը, իր աթոռը պահելու, իր դավաճանական ծրագրերը իրականացնելու համար, ես կարծում եմ, որ մենք գոնե հիմա պետք է ազգային մի նպատակ կարողանանք, մի դիրքորոշում կարողանանք որդեգրել եւ դեմ դուրս գանք Փաշինյանական ռեժիմի ազգուրած հայադավան ծրագրերին։ Նրանք պայմանավորվել են Թշնամու հետ արդեն ավելի քան 2 տարի։ Նրանք հետևողականորեն իրականացնում են այդ ծրագրերը։ Չէր կարող այնպես լինել, որ այստեղ 2019 թվականին առանց որևէ պայմանավորվածության Թշնամին այստեղ ճանապարհ չէր սարքի եւ այստեղ էլ մաքսակետ չէր դնի, եթե պայմանավորվածություն չունենար այս ճանապարհը օգտագործելու։ Լավ, եթե պայմանավորվել էին,
ինչու սպանեցին մեր 5000 եղբայրներին եւ ինչու այսօր են կազմակերպում այդ սպանդը ինչու տարան մարդկանց եթե պիտի սա այս ճանապարհը տային եւ այստեղ ովել հնարավոր չէր արդյոք անկեղծ խոսել հասարակության հետ ասել որ սիրելի ժողովուրդ մենք ադրբեջանի հետ այսպիսի համաձայնության ենք եկել ադրբեջանին տալիս ենք ահա այս հատվածը օրինակի համար դիցուկ Եվ ահա այս ճանապարհը եւ մենք Ադրբեջանի հետ ապրելու ենք խաղաղ ու երջանիկ։ Ինչու պիտի 5000 հայ մարդ զոհվեր Նիկոլ Փաշինյանի եւ նրա կողքի մի քանի օլիգարխների համար, որպեսզի նրանք 4-ից 5 միլիարդ դոլարի շահույթ ստանան։ Ինչու պիտի Թուրքիայի սահման բացելու դիմաց Նիկոլ Փաշինյանի կողքի մարդիկ Թուրքիային խոստանային Խարվաճառը, Քաշաթաղը, Շուշին եւ ահա այս հատվածը։ Եվ այդ բոլոր զոհերը տրվել են մեզնից, մեր հասարակ ժողովրդից։ Մենք ենք մեր եղբայրների, մեր հարազատներին, մեր ազգականներին զոհել, որպեսզի այսօրվա քաղաքական իշխանությունը մեզ բոլորիս, կներեք, էշի տեղ դնելով, օգտագործելով, եթե մենք սա չանեինք, այսպես էր լինելու, բա որ մեզ չընտրեք, նախկինները կգան։ Նախկինները չեն կարող գալ, եթե դուք ազգային աշխատանք տանեիք։ Որևէ նախկին չէր կարող պատմության Էջերից հետ վերադառնալ, եթե դուք լինեիք հայ։ Ձեզ թվում է Ռոբերտ Քոչարյանը կկարողանար երբևէ նորից վերադառնալ, եթե Նիկոլ Փաշինյանը այսպիսի քայլեր չաներ։ Վստահ եմ, ոչ։ Սիրելի հայրենակիցներ, ես նախ այս պահին դիմում եմ մեր խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերին։ Վերջապես միավորվեք։ Միավորվեք եւ հանդես եկեք կոնկրետ սկզբունքային հայամետ դիրքորոշման։ Հայտարարեք, որ որևէ պարագայում չեք ճանաչի եւ հայ ժողովուրդը ընդհանրապես չի կարող ճանաչել այսօրվա իշխանության, քաղաքական իշխանության որևէ պայմանավորվածություն, որը կվտանգի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի տարածքային ամբողջականությունը եւ ընդհանրապես ազգային անվտանգությունը։ Իսկ այն, որ այսօրվա քաղաքական իշխանությունը վտանգում է մեր անվտանգությունը, թշնամուն հանձնելով բոլոր ռազմավարական բարձունքները, թշնամուն հանձնելով մեր գետերի ակունքները, թշնամուն հանձնելով մեր ջրամբարները, մեր ճանապարհները, այդ թվում այս ճանապարհները, սա մեր երեխաների ապագան է ոչնչացնում։ Այսօր մեկը, մի 60-ամյա տղամարդ հանդիպել է ինձ, արցունքներով լաց է լինում, ասում է, ես արդեն կյանքս ապրել եմ, իմ երեխաները ինչ երկրում են ապրելու։ Անկեղծ ասած, ես էլ եմ մտածում, լավ, ես 36 տարեկան եմ, ես կարող եմ համարել, որ ես, բա իմ երեխաներն ինչպես են ապրելու։ Եթե մենք այսպես պիտի էշի ականջում քնենք ու նայենք, թե Նիկոլ Փաշինյանը ինչպես է թշնամու հետ գործողությունների գնում, ինչպես է կառուցում իր անձնական ապագան։ Հասկանում եք, նրանք կարող են հայ չլինել, նրանք կարող են ընդհանրապես ազգային ինքնության որևէ գիտակցություն չունենալ։ Երբ 2007 թվականին ես այդ մարդու հետ զրուցում էի, շատ հստակ նա ասում էր, ինչի մասին է խոսքը, սա կտանք, այստեղով դուրս կգանք Ադրբեջան, կգնանք ուր ուզում ենք, այստեղով Նախիջևանով կիշնենք Իրան, այսպես էլ կգնանք Թուրքիայով Եվրոպա։ Երբ ես ասում եմ, դու հասկանում ես, ինչ ես խոսում, ընդհանրապես հասկանում ես, սա քո հայրենիքի մի մասն է, ի վերջո, այստեղ քո պատմական հայրենիքն է, այստեղ ապրում է առնվազն 150 000 հայ, ասում եմ, հա, ինչ մի հայրենիք, էլի թող այստեղ հայեր ապրեն, թող այստեղ Ստեփանակերտում ադրբեջանցի ղեկավար նստի, դու էլի գնա քո Արցախում ինչքան ուզում ես ապրի, ինչքան ուզում ես գնա քո տատիկ պապիկի, ես արձանի մոտ նկարվի, ասում էր, խնդիրը ուրիշ է, հո դու ամեն անգամ Արցախ գնալուց չես գնում իշխանությունների մոտ, կներեք մի հատ էլ։ Եվ ահա, իդեպ, հենց նոր եւս մեկ տեղեկություն գործընկերս փոխանցեց, ադրբեջանցիները այս պահին ակտիվ հեռախոսային տերոր են տարածում, որ պետք է զանգել հայկական համարներին եւ ամենատարբեր տեղեկություններ, սուտ տեղեկություններ հաղորդել։ Շատ կարեւոր է, որ դուք հաշվի առնեք, սիրելի հայրենակիցներ,
անկախ նրանից մենք ունենք դավաճան ղեկավարություն, ունենք ազգային ինքնություն չունեցող ղեկավարություն, որևէ կերպ չի կարելի տրվել թշնամու սադրանքներին։ Որևէ կերպ ես ձեզ առաջարկում եմ, որևէ կերպ նաև չհետևել ադրբեջանական տեղեկատվությանը, որտեղ դրա 99%-ը սուտ է։ Այլ հարց է, որ մենք չունենք նաև արժանահավատ պաշտոնական հայկական տեղեկատվություն։ Հետևաբար, եթե չենք հավատում Հայաստանի կառավարության տեղեկություններին, չի նշանակում, որ պիտի հավատանք Ադրբեջանի տեղեկություններին։ Եվ ավարտելով, ամփոփելով ընդամենը, նորից կոչ եմ անում քաղաքական ուժերին միավորվել, ի վերջո մեկ անգամ միավորվել հանուն հայկական պետականության եւ ժողովրդի, ոչ թե սեփական շահերի, իսկ ընդհանրապես հայ ժողովրդին։ Անկախ նրանից ինչ քաղաքական հայացքներ ունեք, եթե անգամ Նիկոլ Փաշինյան եք պաշտում, հենց այդ Նիկոլ Փաշինյանի համար կարող է ձեր զավակը զոհվել, ինչպես այսօր զոհվում է, ինչպես այսօր 10-ից ավել հայ 18-20 տարեկան տղա զոհվեց, հանուն ինչի, հանուն նրա, որ Հայաստանի քաղաքական իշխանությունները թշնամու հետ գործարքի մեջ իրենց հաջողված համարեն, հանուն դրա։ Եվ գիտեք, մեզանից շատերը, ում համար Արցախը որպես այդպիսին արժեք չի, տարածքը, ազգային հայրենիքը արժեք չի, կարևորը ստամոքսն է, կարևորը ուտելու բան լինի, իսկ շատերն են այդպես, շատերն են այդպես։ Մի քանի օր առաջ անգեղակոթում էի հենց այն հատվածում, որի համար Ադրբեջանը հիմա կռիվ է տալիս, մեկի հետ զրուցում էի, տեսախցիկի առաջ սկսեց Փաշինյան գովել, հենց տեսախցիկը անջատեցի, ասաց, լավ խոսեցի, չէ՞։ Ասում եմ, չէ, շատ վատ խոսեցիր։ Ասում է, դե ինչ անեի, այդպես չասեի, կգային իմ հետևից։ Համել ինքը խոստացել է, որ մենք լավ կապրենք, ինչ կարևոր է, որ Արցախը կարող է եւ տա Ադրբեջանին։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի ահա այս հատվածից էր ապահովում քո սնունդը, քո ցորենը։ Դու կորցնելով Արցախի ահա այս հատվածները, այսօր կորցրել ես ցորենի պաշարները, կորցրել ես ալյուրը, բարձրացել են ապրանքների գները։ Դուք չեք մտածում այդ մասին, որ Արցախը քեզ կերակրում է։ Այսօր ստիպված ենք ավելի թանկ վճարել, վճարել եւ մեր եղբայրների, մեր որդիների արյան գնով, վճարել նաեւ մեր գրպանից։ Խնդրում եմ, կոչ եմ անում, դուրս եկեք, արտահայտեք ձեր քաղաքացիական ձայնը, որևէ կերպ։ Շատ հավանական է առաջիկա օրերին կսկսվեն Հայաստանում տարբեր ակցիաներ, տարբեր երթեր, անպայման մասնակցեք այդ երթերին, անպայման, եւ թույլ մի տվեք, որպեսի ձեր երեխաների ապագան վտանգվի, թույլ մի տվեք, որպեսի Հայաստանի քաղաքական իշխանությունը գնա գործարքի թշնամու հետ, եւ թույլ մի տվեք, որպեսի, այլ կերպ ասած, մի քիչ կոպիտ եմ ասում, ձեզ էշի տեղ դնեն, թույլ մի տվեք, ուղղակի թույլ մի տվեք, հիշեք, որ մենք բոլորս հայեր ենք, իսկ հայերը չեն կարող ուղակի գլուխը կախել ազգային ինքնություն չունեցող, ազգայինից ոչինչ չհասկացող մի քանի սրիկաների, մի քանի պորտաբույծների առաջ։